Arcumit heto, cam heta zicumit heto, în ciumen gnata caner sa paston iercrotner, octombrie am svameci Europa can harta cum vor alieve cener caiat sa, în ciumen gnata caner vor staițian adrbegeană, husapume cam alieve șcițan ca num Europa can harta cum șarne gelban acțiunere. Duc chisume ket gnata caner te voi ce viete aio apa astez inciu, e iercrot harces capvați ais haut. Խաղության խաչմերուկ այս նախագծի հետ, որը վերջին օրերին հատկապես ակտիվ քննարկվում է 2020 թվականի նոյեմբերից հետո ստեյության ապաշրջափակման հարցը քննարկվում էր փոխվարչապետերի համանախագահությամբ ստեղծված այդ հանձնաժողովում նոյեմբերի 9-ի 9-րդ կետի համաձայն այս նոր նախագիծը արդյոք փոխարինելու է դրան հանձնաժողովին Հանձնաժողովին նկատի ունեք փոխարինելու է, հա, չեմ կարող ճիշտ ասած պատասխանել ձեր այդ հարցին, չգիտեմ, հանձնաժողովին կփոխարինի թե ոչ, համենայն դեպս այս պահին Հայաստանը պրոակտիվ է եւ ինքն է առաջարկներով հանդես գալիս եւ չի սպասում, որ առաջարկներ լինեն, որ Հայաստանը մտածի համաձայն է թե համաձայն չէ։ Մենք մեր առաջարկն ենք ներկայացնում, թե ինչպես ենք տեսնում Հայաստան տարածաշրջանում խաղաղության հաստատումը եւ դա տեսնում ենք այդ թվում եւ խաղաղության խաչմերուկի, այսպես ասած, ստեղծմամբ տարածաշրջանի բոլոր կապուղիների ապաշրջափակմամբ եւ կոնկրետ նշում ենք թե այդ ապաշրջափակում ինչպես արդեն ես ասացի, ինչպես ենք պատկերացնում, ինչ ճանապարհների միջոցով, ինչ կարգավորումներով եւ այլն։ Եվ այդ մասին նաեւ նշեցինք, որ ավելի հանրային կդառնա շուտով։ Ձեր առաջին հարցի վերաբերյալ խնդրեմ հիշեցնել։ Գնահատականներ են հնչում, որ գնահատականներ։ Իմ կարծիքը այն է, որ Ալիև այո, ցանկանում է խուսափել այս պահի դրությամբ արևմտյան հարթակից և նաև այդ մասին չի վարանել խոսել է Բիշկեկում կայացած ԱՊՀ հանդիպման ժամանակ, նշելով իր համար ավելի նախընտրելի հարթակներ, պատճառն եք նշում, թե որն է, կարծում եմ պատճառն այն է, որ արևմտյան հարթակում Ալիևը իրեն շատ հարմարավետ չի զգում և ինքը տեսնում է, թե արևմտյան հարթակում արևմտյան կոնսենսուսը որն է ստեյության, խոսք նաև այդ թվում Գրանադայի հայտարությունն է, որին ինքը արդեն իսկ ընդվորում մեծ հաշվով համաձայնվել է, այսինքն այն, որ չի գնացել, չի ներկայացել և չի ստորագրել, դա դեռ չի նշանակում, որ ինքը դրան համաձայնություն ժամանակին չի տվել, այդ թվում և Պրահայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ, բայց կարծում եմ այս պահին փորձում է խուսանավել և այստեղ մեր արևմտյան գործընկերները կարծում եմ մեծ անելիք ունեն մեր ոչ այդքան կառուցողական գործընկերոջը կառուցողականության դաշտ բերելու և հիշեցնելու, որ ինչի համար ենք մենք բոլորս այստեղ հավաքվել։ Շնորհակալություն, Շոգջան, ժամանակը սպառվեց։ Պարոն Մամիջանյանը մեզ